Jevi Erkić Saro. Սենք, սկսում ենք Սարո։ Ես դե բայց հույսով եմ ռուսերեն չեք գրենք, ռուսերեն կա։ Մի անգամ առիթի ժամանակ այնպես ստացվեց, որ ստիպված երկել եմ Լիդուշիկի երգը։ Ես հավատում եմ։ Այսինքն մեկ անգամ հա։ Մի անգամ առիթի ժամանակ Լիդուշիկի երգն ես երգել։ Բայց ես իրականում Լիդուշիկի երգերը իսկականից շատ եմ սիրում։ Հա, մենք հավատ, իսկ ինչ առիթ է։ Քո փոքրիկ անկյունն է։ Ասում եմ, ես հավատում եմ։ Բայց ո՞ր երգն էր։ Պապիկիս տունը, չէ՞։ Տնկած ծա։ Չի ասում որտեղ, ասում է ո՞ր երգն է։ Ո՞ր երգը, ո՞ր երգն էր։ Սկզբից ասա, հետո առիթը կասես։ Ո՞ր երգը, Լիդուշիկի ո՞ր երգը։ Պապիկի ծառի մոտի տունը։ Էլի ասում է որտեղ, ո՞ր երգը։ Ասում եմ։ Պապիկի արդեն։ Բա կրկներ կլավ, որ խնդրեք կրկներ կը միանն է։ Երկներ կը պապիկի ոչ պտղաբեր արդեն։ Կողքից։ Ապ կրկներ կը երկես Սարո եղբայր։ Սա քո տունն է, քո փոքրիկ անկյունն է, պապիկիս տնկան սարի պտուղն է։ Եվ մեծանաս ասինը։ Առավոտ, առավոտ։ Առավոտ, առավոտ։ Ասեց երբ ա եղել, որտեղ, բայց երկի անունը տենց է չասեց։ Լավ, իսկ ինչ առիթ էր ու ինչի երկեցիր այդ երկը։ Մենք դարձնենք, ինչ որ երեխաների պարտի էր։ Չէ, 10 տարեկան երեխաներ եկան, մա տես Լիդուշիկը չէ։ Չէ, մեր ընկերոջ պապիկի Ատամ հատիկն էր։ Չէ, լավ լուր։ Շատ իսկականից։ Ոնց Ատամ, Ատամը նոր։ Չէ։ Ատամ հատիկը։ Չէ, Ատամ հանիկ, Ատամ հանիկ։ Ատամ հանիկ։ Ոքելա։ Չէ։ Ատամ ընգիկը, պապիկի Ատամ ընգիկը։ Չէ, ասեմ, Ատամ հատիկն էր։ Ատամները ասես որ փոխել էինք։ Բերանի բացումն էինք անում։ Այս բացան ժամանակ։ Իս ոսկ, ոսկ, ոսկ է թե կերամիկակը, ինչա։ Կեսը այլումին, կեսը։ Սենավ լուրջ չէ։ Իրանք էտենց հարուստ չեն։ Չէ, իրանք էտ հնարավորություն չունեն։ Սարո, մեկա ես հավատում եմ քո բացումը։ Անձամբ մեր հայաթի մետաղներով պատրաստված ատամներ։ Ցանկապատ ա եղել։ Դրված լուրջ ինչ առիթ էր։ Իրոք պապիկի ատամը ծնունդ էր։ Այո։ Հա, որտեղ ինչ չէին կապ։ Ում պապիկի։ Պապիկի ծնունդ է, թե պապիկի ծնունդն է։ Պապիկի ծնունդ է, իսկ ինչի է, երկը շատ էին սիրում, թե։ Այո։ Բա Սարո ջան, մատ կարաս Լիդուշիկի ես երկը երկես ու չէի կարող, չէի կարողանա մերժեի։ Ձեր երկերը չէին հավանում։ Իմ երկերը չէ։ Թեմայի մեջ չէին։ Այդ որ թվին ա եղել։ Հարցը դրված էր, որ ոչ մի իմ երկերից չհնչի։ Իսկ ես ո՞ր թվականին։ Հա, Լիդուշիկին էին։ Իրանք սիրում են, որ ես ուրիշի երկերն եմ։ Որ թվականին էր։ Որ մեծանա։ Լսվում ա, որ ես խոսում եմ։ Իհարկե, իհարկե, ինքը չէ։ Բայց ի՞նչ անտեղ չի։ Իհարկե մենակ ասում եմ, որ թվականին։ Իհարկե մենակ ես եմ քեզ լսում, բայց լսվում է։ Ասում ա, որ թվին էր։ Որ թվականին։ Ես քեզ ասեմ, դու իրան ասել, հրարցրա որ թվին էր։ 2004։ Որ թվական։ 2004։ Դրա համար էլ իրա երկերը չեն ուզել։ 2004։ Լիդուշիկը։ Ասա դրա համար էլ երկերը չեն ուզել։ Չէ, չունեի այն ժամանակ, որ լսեին։ Չէ, բայց Լիդուշիկը ինչա, Լիդուշիկը այդ ժամանակ։ Լիդուշիկը այդ ոչ դիտես քանի հատ երկուներ, իսկ Սարոն մի հատ չունի։ Բայց Լիդուշիկը փոքր էր 2004, հիմա մի վերջ։ Բայց Սարոնն էլ փոքր երկեր, դրա համար Սարոն այդ երկը միշտ եղել է։ Չէ, բայց լուրջ 2004-ին է։ Չէ, չէ, 2014։ Լավ, եթե հարցեր չունեք, ունես հարց։ Ես չեմ հավատում։ Չես հավատում։ Այդի հարց չէր, բայց լավ։ Դու հարց ունես։ Հիմա թմի ձեր կողքի որ հավատաց, մեկը չհավատաց, մեկը հավատում է։ Հավատում ենք իհարկե։ Դե ես չեմ հավատում։ Է, ես հավատում եմ։ Դու չես հավատում։ Ես հավատում եմ։ Ես եմ հավատում, ասեմ խի, որտեվ երկեց այդ երկը լավ, ուրախ երկեց։ Իսկ նա նույնիսկ այդ երկի պատվերի գումարով է Սարոշկեն առել։ Համեմ։ Լավ, Սիլվին չի հավատում, Արամեին հավատում է, ես միանում եմ Արամեին, մենք հավատում ենք, որ այս պատմությունը ճիշտ է։ Իսկ այս պատմությունը ни в чём не бывает. Ի՞նչ համարեք դուք գրիչը մցրել հեքիաթային մարդու վիզը։ Ձերը դրեց ոտիս։ Ադրահամը ասեր։ Բրավո, բրավո, բրավո։ Տես բանի համար ախքը։ Ճիշտ է, մեր թմից է, բայց ես է համաձայն չեմ, տես բան չեն արում։ Փաստորեն, եթե իմ պայտակ պատտվեք գրիչը կողեք ռոբի վիզը իմանաք։ Ֆիֆի ոտ ասա։ Ռոբը տես բան չի արի։
Բայց խորացի։ Չէ, ինը չասես։ Բայց արամի ձերքերը երկար է, ճիշտ է, ուշադի եղեք ամիսնակը։ Արամի ռոպը դիզը։ Ամենախնդրում կլինի, որ ռոպը հելի ու վիզուս մծնի։ Կամերի ուսով։ Ինի ոտ ասարանում է հել է դեղ։ Յոտ կամ վեց։ Ամեն ապասնի տարիքն է։ Ամենա վտանգավոր շրջանն է։ Ես նույն դրա պաչելովն եմ արել այդ տարիքում, պաչելովը լավ ծեծ։ Բայց տղու էլի։ Հա՞։ Տղու, տղու։ Այո։ Պաչելովը ինձ թվաց էս պրոշետ խրել է։ Այո, եղավ։ Իհարկե տղու։ Մասիվ։ Նոր նորք։ Որ մասիվ։ Երկրորդ։ Երկրորդ։ Բայց դու ծիրանի ծառ։ Որտեղ է ցա գովություն անում։ Որ 4-րդ մասիվից են գովում։ Դե իմասն։ Ահա։ Մեր շենքի հենց մի անգամից կողքը կողքի փողոցը սեփական տներ են։ Լիքով իրancs բակում կան Տիրանի ծառեր։ Շենքի, այսինքն որ կողմով է գիշնում այդտեղ։ Էն որ հետո տանում է քերու փողոցով ավանի կողմեն, ծաղիկի փողոց։ Դոնարդոցայից բուդկայի մոտ։ Դոնարդոցայի ծառերը։ Չէ, չի։ Մենք ասենք տարբեր քաղաքներում վերջերս Ուլան-Ուդեյում տեսա իմ դասարանցուն, ասեց հիշում ես որ ջեբս բան էիր գցել, տիպը դու մահանալու ես, ու տենց հիշեցի ու ծիծաղեցին քաղաքին։ Խափում է։ Ուլան-Ուդեյա գնացա քո դասը։ Խափում է, տես բան չի եղել, ես իրան լավ ճանաչում եմ։ Հասկացա՞ր, եղել եմ վերջերս Ուլան-Ուդեյում։ Ինչու՞ դու, ինչ։ Ուլան-Ուդե։ Ուլան-Ուդե, հա։ Ուլան-Ուդե։ Ուլան-Ուդե, Ուլան-Ուդե, տենց է կոչվում։ Ուդմուրտիա։ Քաղաք է տենց։ Ուլան-Ուդե։ Չէ, Ուդմուրտիան է, չէ՞։ Ես Ավստրալիա։ Ուդմուրտիայի մոտենա։ Ես այդ ամենը Դնեբրա Պատրովսկը գիտեմ, մեկ էլ Ուլյանովսկ։ Բայց ասելուց ոնց է դա չգիտեմ։ Կարծում։ Ես կարծում եմ, որ երեսանքները ճիշտ են ընկել, թե հակառակը։ Ես ընդհանրապես Արամեյուսին շատ լուրջ եմ վերաբերվում, ասենք ասեմ։ Չնայած մի քիչ ընդեղ էլ է կասկածը, էլի հավային հեղինակություն։ Լավ, լավ բան է որոշել, բայց Չնայած այն բանը ու շա պրոստ։ Բայց ինչի՞, հա։ Հա՞։ Բայց ինչի՞։ Դե հիմի աղջիկա, մալա թող մի հատ էլ աղջիկ լինի, ի՞նչ անում։ Ես էլ էլի այդ մտածում։ Հիշի մանկության երազանքներ են սրանք։ Մանկության երազանք։ Ինչ ես կարծում։ Դե եթե Արամեինը ուսա Просто ուսնու թաղային հեղինակությունը աղջիկն ու Արամեն մի քիչ խառնել են իրար։ Չէ՞, խառնված են, չէ՞, մենքով։ Արամեն թաղային հեղինակություն բացառում եմ։ Բայց փոքր ժամանակ չի կարա երազած։ Չէ, Ռաստովում էլ ապրել է։ Չէ, Ռաստովում իր սաղընկերները, մեր ընկերները Ռաստովում են ապրում, մեկը բժիշկ է։ Համեն ինչ պարտադիր է ինքը իր երազածը։ Մեկը պարկոշիկ է։ Չէ, բայց շատ լավ է, ինքը կարար փոքրուց էլ տենց երազեր, մեկա ինքը չէր դառնա թանայքում, ինքը տվյալներ չունի ուղղակի։ Ես պրոստը զուտ տվյալներ չունեմ։ Ու ունի արարքներ, որով ի որոշակի արարքներ, որ դա դի վերանայվի։ Ինձ լա հետաքրքրի որ եթե ես վերանայեմ այդ գործը։ Դե ես հիմա դիմում եմ։ Այդտենց հարցերը։ Էդի նկարածը հետո ցույց կտա։ Ինչ ես դու կարծես։ Սկսեցինք Սարոյից։ Ահա, գնացինք։ Սարոյից նոր բրծանք։ Երազել եմ շուն ունենամ ու զույգ եմ հարուստ մարդու հետ։ Ես հավատում եմ։ Ես հավատում եմ։ Հարցել է, բրավո։ Որիշ ձակեր հանի, շտակեր, ինչի համար։ Ուրեմն ես մի քիչ անկեղծ պատասխանեմ։ Գյուղում էինք ծայրահեղ ծանր իրավիճակում էինք ապրում, հիմա ճիշտ ասած բան չի փոխվել։ Հա։ Այն ժամանակ դե շանս չկար էլ, չգիտեինք ինչ անենք։ Ջիմին մեր օգորմացիկը, Ջիմին այդ հարուստնա թե շունը։ Ջիմին հնդիկնա։ Ջիմին միտքում ճակրաբորցի է։ Որը որ նվիրելա քեզ շունը, չէ՞։ Ջիմին ի՞նչ նվիրել քեզ։ Ջիմին ես ուզում էի հաջող ամուսնացնեի։ Ջիմին շուննա, չէ՞, շուննա։ Ուզողներ ուներ, եկան, հարցրեցին, որ կարնա այն արխային դուս գային բան, կինոյա բան։ Ասեցի, չէ, իմ շունը պետք է հենց տարիքով մեծանա։ Էքեր թե ворց։ Ворց, դա Ջիմի ворց։ Իմ շունը։ Դե իրա ես դրամար հարցրեցի կարող եք Ջիմի դնել։ Կանքուն չփորձես իմ շների շանս բան ասես։ Իմ Ջիմին իհարկե կարքին տղա էր։ Ինչի է ցանկանում հարուստ մարդու այդ զույգը։ Այս Ջիմին փոքրուց էլ մի քիչ սիրում էր էլ այդ բաները։
Ճոխ, ճոխ կյանքը։ Որ տարիքում ես այդ վաղ կլինեի 6-7 տարեկան։ Հա, 6-7 տարեկան։ Այդ ժամանակվանից արդեն այդ շահամոլ բաներ ունեիր, հա, հարուստ։ Դե ունեցել եմ, այո, ինչու ոչ, բայց ինչի պիտի ճունել, իբր դու ոչ մի շահամոլություն չունես, հարթարեսերում դու համակերպող ես։ Այո։ Հա, կես կտոր սուշիի հետ։ Այո։ Չէ, մենք տենց բաներ չենք տեսել։ Բայց իսկականից շանը ո՞նց է իր ուզում փսակել, այսինքն հարուստ մարդկանց շուն, չէ՞ շանը։ Հա, թե ինձ չէիր պատկերացնում, որ շները մարդկանց է չէին կարող ամուսնանալ։ Չէ, այն ժամանակ իմ համար շունը շունը մարդ էր։ Ես իսկականից շունը լավ, իստումը մի հուզվի, բրատ, ինքը հիշում է։ Մարդ կա շուն չարժի, շունն էլ կա հազարատ մարդ արժի։ Թարգմանի նասմատրել ես։ Նասմատրել ես թարգմանի, միքսեր նշանակում է։ Ինչ է։ Պրովոկացիա մի ենթարկում։ Մի հատ բարձր կասեք, որ թաբոր բարձր ասեք, թարգմանելու կարիք չի լինի։ Շատ անհատրել ես։ Նասմատրել ես։ Այդքան բան։ Այդքան բան դու կարող ես պրոստ ասել դասմատրել։ Դասմատ։ Ու մի քիչ տղայա նորմալ կլիներ, որ երազանքը իրա լիներ բան փալանելը։ Չէ։ Տղայա, մի քիչ տղայա։ Ոս մի քիչ։ Չէ, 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 Սարո ջան։ Հետ էի դու։ Իմ հետ էի դուք։ Դուք իմ հետ էի։ Այո։ Իրականում Սարոն երազում է։ Իվանյան։ Էս ինչ է կանում դու ձեր։ Քել խավակեք։ Իրականում վերջնական մտածում։ Ուրեմն ճիշտ է հարցը։ Եկեք մի հատ քննարկենք։ Դա լիքի օգնության հնարավոր։ Իրականում Սարոն։ Ես զանգում եմ։ Ես զանգում եմ։ Ես զանգում եմ։ Մի հատ զանգի ինձ էլի։ Երկու։ Մի հատ զանգի ինձ։ Իրականում Սարոն երազում էր Ջիմի Զույքեր հարուստ մարդու հետ, իսկ Արփինեն բանկ քարաներ։ Ասենք մի անգամ մերի ականջը ծակել ես։ Հա։ Ծակել ես ուղակի, թե ականջող կախելու ծակա եղել դա, թե ուղակի ծակել ես։ Մի օգնի հարցերով։ Հա, չէ, օգնեցի, չէ՞։ Մի հատ նորից հարցեր։ Ինչ ես, ինչ ես ծակել ականջ, ինչու՞։ Դե արդեն ծակելու ժամանակն է։ Որ ականջնես ծակեց։ Չէ, լավ, դե այտենց հարցեր։ Աչի իհարկե։ Բայց ախովա ծակեց։ Չէ, բայց մենք լսենք, ինչ ես ծակել։ Ինչ ես ծակել։ Ախովա ծակել։ Թե մենակ աչքնա ձերը։ Սարո, ինչ ես ծակել։ Ամենից վաղ կա, բան կա, ծակելու ժամանակ կա։ Մարդ ականջը փակ մնա։ Ծակես։ Գարուննես ծակել։ Ո՞րտեղ գալիս է պիտի ծակի։ Ինչ։ Գարուննես ծակել։ Սարո, ականջները գարնանն են ծակում։ Հաստատ է աշտանը չտերն են հաշվում։ Չտերը հաշվում են աշտանը, ականջները ծակում են գարնանը։ Լավ, ամառը թեթև հանգստանում է շոգ։ Հա։ Անցած գարուն ես ծակել աճը, այս գարուն ուզում ես ծակել ծախը։ Անցած գարուն ճիշտ ասած կարող ծածրեցի ծակեի։ Մենակ չտերն եմ աշտանը հաշվում։ Սարո, ինչ ես ծակել։ Ինչ ես դու ծակել։ Ինչ ես դու ծակել։ Սիրվին կործանում ակ։ Ինչ ես ավոր կարացել։ Ականջ ծակելու կետ ունես քաղաքում։ Սարյանի վրա կարող է բուտկա ունես ականջ ծակել։ Սարյանի փոշում Սարյանի տեղ ունես։ Չէ, այդտեղ սարքել է պրոստնդե վրան գրած ծակիր ինքդ։ Կոպեկը ծակում գնում է։ Լավ, ինչ ես ծակել ականջը։ Պիտի ծակես, բա։ Բա ինչից կախես, որ չծակես։ Հա, բայց ինչի՞ քեզ դիմել, եթե ականջողի համար ես ծակել։ Մի անգամ մերին։ Չէ, ես խապսն ա, էլի, ես ասում կանես։ Ես տենց բան արել եմ, չի ասում։ Մեր Սյուզին այդ ժամանակ որ եկել էր։ Մերին։ Մի մերի՞ Մերին։ Մերին։ Մերին։
Մերմերի ականջը խնդիր ուներ։ Չեր ծակվում։ Չեր ծակվում, դիմեցին մասնագետին, ես ժամանակին սովորել եմ։ Ծակելու էիր գնացել փոքր ժամանակ։ Ինչով ես ծակում։ Մի հատ ձև կա։ Ինչով։ Բանով, այդ ինչ էր անունը։ Հատուկ։ Բիբեր։ Չէ, բան։ Ինչով ես ծակում։ Բիբեր։ Մախատով։ Հիմիկա որ ես կրակում ես մի անգամից, ցած բռնում կրակում։ Իսկ այս ժամանակ տեսեք ինչ սիրունա ստացվել։ Դա մի հատ հիմա կասես ինչի դու ծակեցիր, ես էլ ուզում եմ իմանամ անպայման։ Մենք դե այտենց ստացվեց։ Եվ ինչի միայն ասում։ Ո՞նց այտենց ստացվեց, ասա ուզում եք։ Չի կարող ասեմ, կյանքում չհավատալ։ Որտեղ ես ծակել, շատ հետաքրքիր է։ Գուգարք կլինիկայում։ Ինչ գուգարք։ Ինչ գուգարք կլինիկայում։ Ինչ գուգարք։ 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 Այո, գուգարք կլինիկայում։ Դավարի գարիկին էլի խնդրում։ Գարի ականջը վստահ է, գուգարք կլինիկայում։ Գարիկին լսեն, գարիկ։ Գուգարք կլինիկայի միջանցքում ականջով ծակում դնում։ Գարիկ, քեզ լսենք։ Դու մերի հետ թիթեռնիկների ես ուզում Սարոյին լսենք, իրոք։ Չէ, Սարոյին չի պատասխանում։